Տիկին Բրաունպիվը արդեն 1 ամիս է, ինչ Լաչինի միջանց կփակ է եւ Արցախը գտնվում է լիակատար շրջափակման մեջ, հաշվի առնելով, որ արդեն ստեղծված է հումանիտար ճգնաժամ, նաեւ կա էթնիկ զտման վտանգ, արդյոք այս պայմաններում չեք տեսնում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի գործուն միջամտության անհրաժեշտություն, եւ դեկտեմբերի քննարկումից հետո Ֆրանսիան նախաձեռնել էր մամուլի համար հայտարարություն, որը մինչեւ օրս չի ընդունվել, որքանով եք տեղյակ, թե ինչն է պատճառը, հաշվի առնելով, որ կոնսենսուսով են ընդունվում նման հայտարարությունները, որ երկրի կամ երկրների պատճառով չի ընդունվել այն, շնորհակալություն։ Այո, իսկապես Ֆրանսիան 2 անգամ անվտանգության խորհրդի շրջանակներում բարձրացրեց այս հարցը։ Այսօր մենք ցանկանում ենք այնպես անել, որ հնարավորինս արագ միջանցքը բացվի, եւ դեռ հույս ունենք։ Գուցե կրկնվում եմ անընդհատ այս մամլոասուլիսի ընթացքում ձեր բոլոր հարցերին պատասխանելիս, բայց պետք է իսկապես հասկանաք, թե որն է այն դերը, որ Ֆրանսիան ցանկանում է խաղալ, թե եւ ինչ դեր կարող է Ֆրանսիայի խորհրդարանը խաղալ, ցան կոմպլեմենտար դերեր են, եւ ակնհայտորեն հանրապետության նախագահը շարունակելու է առավելապես ջանքեր գործադրել խաղաղ լուծում գտնելու համար, եւ ցանկացած ֆորմատ երկխոսություն, ինչպիսին է լինի, ցանկացած գործողություն միջազգային հարթակներում լինի, եվրոպական թե ՄԱԿ-ի շրջանակներում, պետք է այդ նույն ուղղությամբ գնա, արագ եւ խաղաղ կարգավորում, եւ Հայաստանի տարածքային ամբողջականության հարգանքի սկզբունքի վրա, Լաչինի միջանցքի հարգանքի հիման վրա, եւ մեր բոլոր գործողությունները դեպի այս սկզբունքն են ուղված։ Ներողություն, եթե կարելի է երկրորդ հարցն էլ, հա, ինչ պատճառով չընդունվեց հայտարարությունը։ Չէ, երկրորդ հարցը տվել էր, շարունակեցի։ Որ երկրներն էին, որոնք որ եթե ճիշտ եմ։ Քանի որ ներողություն, երկրորդ հարցին չպատասխանեցիք, կարծես թե որ երկրների կամ երկրի պատճառով չընդունվեց մամուլի համար հայտարարությունը։ Non, je peux pas vous répondre sur ce point. Ցավոք չեմ կարող պատասխանել ձեզ այդ հարցին։